մեր զրույցին, առաջին հերթին ցանկանում եմ երկու խոսքով ներկայացնել, որ փոխկապակցի պաշտոնից տեղափոխվելու նախապայմանները ուղղակիորեն ես շատ կարճ կներկայացնեմ, իսկ թվում է, որ բոլորիդ համար ընդունելի կլինի, որևէ կերպ կապված չի աշխատանքից ազատելու կամ ինչպես երբեմն փորձում էին գրել աշխատանքից հեռացնելու հետ. Նախ մենք պարոն Պալասանյանի հետ շատ փոխհմբռնումով և լավ աշխատանք ենք կատարել, ինչպես մինչև քաղաքապետարան տեղափոխվելա, այնպես էլ քաղաքապետարանում. Ես շատ շնորհակալ եմ պարոն Պալասանյանից, համատեղ աշխատանքի համար շատ արդյունավետ աշխատանք եղել, նաև իմ աշխատանքային հմտությունների զարգացման առումով, ինչպես նաև արդյունքում, երբ որ հասունացավ իրավիճակ, երբ որ անհրաժեշտ էր ինձ այլ աշխատանքի տեղափոխվել, որը կբացատրեմ ինչի համար հասունացավ այդ իրավիճակը, ուղղակիորեն ես խնդրեցի և պարոն Պալասանյանը հմբռնումով մոտենալով բավականին բացատրություններ ներկայացնելուց հետո, ընկալելով, որ անհրաժեշտ է դա, համաձայնեց ստորագրել իմ ազատման թիմը։ Հիմա ես ասեմ հիմնական նպատակը ինչն է, պատճառը, որ ես ցանկանում եմ անցնել այլ աշխատանքի։ Այսօր բոլորիդ համար հայտնի է, որ ես մասնագիտությամբ իրավաբան եմ, ունեմ իրավաբանական անցած ճանապարհ, իրավական ակտերի նախագծերի մշակման բավականին մեծ փորձ եւ այլն։ Մեր երկրում, ինչպես Հանրապետության նախագահի ծրագրում, այնպես էլ կառավարության ծրագրում, շատ արդիական է եղել երկրի զարգացման առավելագույն ուղղություններից մեկը տեսնել կատարյալ իրավական դաշտ, մեխանիզմներ ստեղծել, որպեսզի առավելագույնս բացառվի կոռուպցիոն ռիսկերը, որի հետ ուղղակիորեն փոխկապակցված է երկրի զարգացման արդյունավետությունը։ Այսօր լուրջ աշխատանքներ է կատարվում իրավական ակտերի լրամշակման և այդ ուղղությամբ մեխանիզմների մշակման հետ կապված։ Մենք ստեղծել ենք փաստաբանական կենտրոն, որի հիմնական նպատակը, ինչպես պրակտիկ փաստաբանական օգնություն ցուցաբերելն է քաղաքացիներին, ձեռնարկություններին, այնպես էլ այն երկրորդը, որը ես ասում էի, ուրեմն ստեղծել թվայնացված կիրառական իրավական տեսություն, այսինքն ինչումն է դա կայանում։ Եթե մենք հնարավորություն ունենանք հասնենք արդյունքի, որը որ մենք մեր մեջ տեսնում ենք այդ ներուժը և պոտենցիալը, ստեղծենք թվայնացված կիրառական իրավագիտական մոտեցումներ, յուրաքանչյուր իրավական ակտում տեղադրվեն մեխանիզմներ, երբ որոշում ընդունող մարմինը, դա լինի վարչական մարմին կամ դատական մարմին, կաշկանդված կլինի օրենքով և հասարակ թվաբանությամբ որոշում կայացնելիս։